Շինարարական հրապարակը ազատեք։ Բոլորս գիտենք, որ ՀՀ կառավարությունը շինարարական հրապարակը բացում է գավուց տելեֆոնները վերընդը ցուցանակած։ Ուր է այդ ամենը։ Ուզի կանգնած էին, եկա մեզ ենես բրտեցին, դաժե մեր լիտի ձեկներ ցավացրեցին, լիտեր գորած։ Այս ալիտի ընդեղը կանգնած։ Բրտելով հանեցին, ասեցին, այստեղ իրականացումը շինարարություն։ Դուք այստեղ ամբողջ աշխարհը ամբողջ աշխարհը ես դուս եմ անում։ Իսկ ազատ կարի ես։ Որը չունեն։ Ես եմ, հասկացա՞ք։ Ապօրինություն օրը ծերեկով, օրը ծերեկով քաղաքապետարանը ոստիկանությունը անել է քաղաք քաղաքացիների դեմ, որ ես մեր մնացած հանրային գոտին մեր ձեռքից վերցնեն։ Սա մեր վերջի հանրային գոտին է։ Երևանում չկա այլևս հանրային տարածք։ Ոստիկանները այսօր գործիք են դարձել քաղաքապետարանի եւ այս սեփականատերերի ձեռքի։ Ամոթ! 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 Քաղաքապետը գիտեք ինչ ասում, օրենքի պահապաններ, ասում օրենքով չխոսակ իմ հետ։ Հողականով, հողականով։ Ես չգիտեմ ո՞նց Սեղանի շուրջը նրանք որոշել էսի նախին քաղաքապետերին ու այս սրճանի տիրոջը ընդլայնել է տարածքը, բայց իրանք շահի մասի են մտածում։ Դողեք, ես պետք է իմ գործը թողեմ արա, իմ գործը թողեմ, կարտոյն իմուս նարեք սանկցիանի ապօրինությունների համար, ստե իրանք գործի տեղը բանան եմ իրա։ Բարան ճան, հանգստացենք եմ, հանգստացենք, հանգստացի ես ատես մենք հանգիստ ենք, ստեղ ենք, բանք դուս եկեք տեղից էլ մի հատ բոլորդ։ Թողեք իմ հանրային տարածքը ոչ մի իրավունք չեք կարող արգել իմ իրավունքները։ Թողեք ստեղ մի հատ։ Ստե երեխա կեն ծնվում է, ոչ թե դուրս են գալու թուրքի շոր առնեն ես բուտիկներից ու քաբաբ լցան իրանց փորերը։ Վերադասը ով է։ Ես ման եմ գալի։ Ոստում եմ ես, ինչ ես։ Հիմա եկեք, ոստում եք, քայլում եք այս այդ։ Արուն ոստիկանը, ոստիկան։ Որ օրենքով։ Հիմնավարեք։ Իմ տեղը շարժվելու սաբրը դրական իրավունքը, որ օրենքով եք ինձ բարգելու։ Բինական բարգելու։ Արդեն ասել եք, այս կաբինետը բաները գուտում։ Հասկացա, դե հայտարարեք մտածել են անօրինական գործի։ Բարելավ հայտարարել։ Բանակցությունները արդյունք տվեցին։ Մենք էլ ենք խոսում մեծ մասով։ Դե հիմա խտում եք հայտարարել ինչ հա տեղի ունեցել։ Հայտարարել։ Դի ապակցան։ Որի կապակցան ձեզ ձեր ընկերներին նորից ասել ենք, որ մեզ դիմում ներկայացրեք, ընթացք տանք այդ դիմումը։ Հանկարծ Բարսելոնային ընդունի Փյունիկը։ Հա, ինքն է։ Ու շատ մարդաշատ ֆուտբոլը։ Սա ֆուտբոլ չի, խնդրում եմ կամայական մեկնաբանությունը չանի։ Ես պետքա ուղղորդեմ մարդկային հոգ վազգացումը։ Դուք անվտանգության կոնցեպտը։ Ես շինարարության անվտանգության կոնցեպտի հեղինակը չեմ։ Ուրեմն դու կոմպետենտ չեք իմ ձեզ։ Կոմպետենտ եմ, սա Փյունիկի խաղը չի, ոչ Բարսելոնան է ձեր։ Ամեն տեսակ Բարսելոնան մարդիկ գրկում են։ Լսի, մարդկանց։ Ձեր ջան, լսեք։ Սահմանադրության այդ կարգը, որ ազատ տեղաշարժումը լավ չեք ընկալում։ Ա ոնց պետք է։ Այդ դե օրինակ եմ բերում, որ հեշտ մատչելի լինի ձեզ։ Այսինքն եթե սուղորթում եմ մարդկանց հոտ զանգվածը, սահմանափակում նրանց տեղաշարժերը, իրիսկ անվտանգությունից ելնելով։ Եմ միゃ հաշանորակ բռնի գոյն, չէ՞ բայց։ Դա նշանակում է բռնան։ Հերեսը բռնի գոյն, չեմ կարի վիդեո։ Ես ձեզ ինչ ասեմ։ Երեքեք, ինչ ասեմ։ Օրինակ եմ բերում, այստեղ էլ է, այստեղ։ Նե, իրանք ուղակի չգիտե։ Ամոթացեք, մարդ առեք հայտարցեք։ Ես բանը նոր չգտինես բանը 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 բանը
Și mechinat gula anche șuta. Dar de ce este? Nici nu te. Mechinat beca. Tu ești foarte frustă. Adrian care? Asta te să mă loc că t-am gălcin duc vă cae. Zapi să care am enții mă țusta. Verde vei cu zi când de dobre că nu te șe. Mecan copil. Mam can cel freșan ce mă dase. Cări vei că nu mă hersuiesc. Mam can cel freșan ce mă dase. Cări vei că nu mă hersuiesc. Mărai ghișele năstate-i posum. Aeste hai caci aiune hosum. Ike lenkari kermumen kaispes, kakumen turkin ahpele suies. Ike lenkari kermumen kaispes, kakumen turkin ahpele suies. Jange, Sven, Darnele, Merkots, Voski, Gartni, Meraikin, Ajos. Udun că dar dacă ah, tu te-am pespes, ca bovții zahov, ah, pe răsuies. Udun că dar dacă ah, tu te-am pespes, zahovții zahov, ah, pe răsuies. Ca pe tamnicii la vapam, cu digar vor pasa trei, vor de la ima. Hima, ca capetanță, ți la vapam, cu digar hima, vor opti mana masă, bața trei. E ca pe nasa. Ուր էինք, որտեղ էինք? Գնաց, հարակարակ գնաց, առանց գնաց, կանացեք ասեք հետ գա մի հատ տրել, հետ գա ասեք ստեղ, այդ ոնց երբ եք, բա որ կանաց եք ասեք, այդ ոստիկանության Երևան քաղաքի հարցամ Նազար. Yes. Արան Նազարյան, դուք կարող եք հիմա կանգնեցնել այս ապօրինի գործողությունը։ Լավ, հիմա միաց զրուցենք իրար հետ, խոսա։ Մենք որ քաղաքապետները իր հանգելա բանը։ Չէ, քաղաքապետը չի հրանգել։ Բայց մենք հարցություն ունենք։ Ուրեմն մենք գրություն ենք ստացել եւ քաղաքապետից հասարակական կարգ ապահովելու համաշեն եւ գրություն ենք ստացել նաեւ բնապահպաններից, որպեսզի կարողանան կանգնացնել այս շինարարությունը։ Երկու կողմից է գրությունները ստացվել են ոստիկանության պետի։ Նո եւ մենք ես եկել եմ իմ նպատակը ելել եմ ոստիկանության պետը Գասպարյանը ուղարկել է տեղում ծանոթանալու։ Ասեմ ես, մի րոպե ասեմ ժողովուրդ։ Այստեղ որևէ մեկի կողմը կանգնելու, պահելու հարց չկա։ Ոստիկանության, չէ, ես ասեմ, երբ որ տրվում է, մի րոպե այդեղ բան արեք, մի րոպե ձայնը արեք։ Չէ, չէ, ձայնը, ձայնը, այդեղ մի վարդյակ կտրեք։ Ուրեմն Հայրս բոլոր տեղերը կարող չունեմ, չի կարող։ Նորից կրկնում եմ, ստացվել է քաղաքապետի գրությունը մեզ հասարակական կարգը պահպանելու համար, որ օրինական շինարարություն է ընդանում եւ մենք պարտավոր ենք հասարակական կարգը պահելու, որպեսզի այդ շինարարությունը եւ ստացել են գրություն բնապահպաններից, որոնք խնդրում են ոստիկանության պետին, որ դադարեցվի շինարարությունը, քանի որ անօրինական է, բայց քաղաքապետարանը ներկայացրել է իր թղթերը լրի եւ նոր քաղաքապետն էլ խոսեց ոստիկանության պետի հետ եւ ասաց, որ իրավական բարձրության պետն է գալու, որը ներկայացրելու է բոլոր փաստաթղթերը եւ տեղում եկել են ոստիկանության պետի հանձնարարությամբ տեղում ուսումնասիրելու հարցը եւ տեսնելու եւ մեր խնդրանքը ձեզ Ուրեմն, ոստիկանություն, հիմա իրավական, այդ իրավաբանական վարչապետը ստեղ պետք է լինի։ Եկել է փաստաթուղթ չէր բերել, չունի փաստաթուղթ։ Հետո ապագայում ձեզ ինչ փաստաթուղթ են տվել։ Շատ ճարան ազատություն։ Էն ինչ որ ձեզ են երեք նաև բերես, ցույց տվել։ Ոչ մի փաստաթուղթ։ Նարեկ Սարգսյանը մենք ենք հանդիպել երկու օր առաջ, որը չի տր, ասաց կը էլ էլի կը տրամադրի։ Դու այնտեղ դես ինչ մակ դրան քխեն կբերեն։ Հիմա տեսնում եք, չէ, օրինակ այս ծառերը ինչ հեռավորության վրա են գտնվում, այս կառուցված երկաթերի բետոնը։ Տեսնում եք։ Տեսնում։ Քան ինչքան բան հեռավորություն է։
Ինչքան է, օրինակ, մոտավորապես ինչքան է մոտենալ նայեք։ Կարող եք մոտենալ նայել ձեր անվտանգությանը։ Եկեք հիմա մենք պատտվենք, որտեղ սա շատ պատտվենք նայեք, մի անշանալ։ Հաղորդումը հանցագործության մասին կարծում եմ դուք ստացել եք։ Ստացել եք դուք այդ հաղորդումը հանցագործության։ Դրա համար եմ ես եկել, ոստիկանության պետը ուղարկել է, որպեսզի տեղում կարողանանք ուսումնասիրել։ Դուք շինարարական այդ եկավ առանց փաստերի, այսինքն հարությունը տեղյակ չի։ Մենակ ձեզ կարող ես ասել։ Միրոպե, ինչ եմ ես խնդրում, մի վարկեք։ Եկեք սենց։ Ուրեմն, եկեք ինքնագործության դիմենք հիմա հանգիստ, խոսում ենք իրար հետ, փորձում ենք իրար հասկանալ, լսել։ Ես ի վիճակի եմ ձեր ձայնը հասնելու եւ քաղաքապետին եւ ոստիկանության պետին։ Մի հարցամ էլ ոչ մի չեմ ասել։ Փաստաթղթերը պետք է հանրությանը ներկայացվեն, թե միայն ոստիկանությանը։ Չէ, բոլորին։ Հիմա թույլ տվեք, գալիս պատասխանը։ Մի րոպե, հիմա թույլ տվեք, ես ներկայացնելու ասեք։ Ես ասեք, որից հետո կքննարկենք։ Ես հիմա, քանի որ Տիկին Ոստանչյանը կարելի է մի քես քան մի քան։ Այո, քանի որ Տիկին Ոստանչյանը հիմա լրենք լսենք իրար։ Այո, դուք նաև համարում եք, որ ձեր դիմի պատասխանը այստեղ հասկերը ձեզ հանձնելու միջոցով համարում եք, որ դիմի պատասխանը դա, նկատուն եք, որ հանձնում եք ձեզ պատասխանը, ես հետո վազնեմ այն բոլոր քաղաքաշինական պատասխանները, սանվաս կալքով հաստատված եւ համաձայնեցված, որի հիման վրա կամ որի համապատասխան իրականացնում այստեղ շինարարությունը, ինչպես հերթով թվարկեմ եւ հանձնեմ ձեզ։ Այո, մի վարկյան մենք նա ոստիկանի հետ խոսենք, ավարտենք։ Ուրեմն, այս ծառերը 3 ծառ առնվազն գտնվում է շինությունից մոտավորապես, ասենք, ամեն մեկը այս բանտարված են 5 մետր հեռավորության վրա։ Սնիպի նորմերով նախատեսված է, որ ծառերից շինարարությունը պետք է լինի առնվազն 5 մետր։ Հիմա այս պահի դրությամբ սա արդեն ապօրինի է։ Մենք ենք ոստիկանությունը մտածի, օրենքը մենք ենք պահելու։ Մենք ենք։ Լավ, լավ։ Որ իրար հետ որևէ ավելոր խոսած։ Այ, կես ժամ ծածկած եմ։ Ոստիկանությունը մտածի միանում է օրինապահաներին, քաղաքացիներին, ասում ենք, որից հետո ես կվերադառնամ եւ։ Մի բանի։ Ինչ է։ Քաղաքապետի հետ եք մանացելու բանը։ Որևից է իրավական հիմք այստեղ շինարարություն իրականացնելու չունի։ Ինչ որ ներկայացնե։ Այս հաստատուկը համապատասխանում Երևանի գլխավոր հաստատակցին։ Այս հաստատուկները իրենց ներկայացրած իրավական հիմք չեն կարող հանդիսանալ։ Ապօրինություն է կատարվում եւ այսուհետ, քանի որ ոստիկանությունը չի կողմնորոշվում, չի կատարում իր լիազորությունները, չի կանգնեցնում ապօրինի շինարարությունը, հանրությանը չներկայացված օրինական փաստաթղթերով, դեմ է գենպլանին, դեմ է գոտիավորման նախագծին, հանրային լսում չի եղել, սա հանրային զբոսայգի է, ուրեմն մենք քաղաքացիներս կատարելու ենք օրենքը իրականացնողների դերը այստեղ, մինչև ոստիկանապետը Երևանի գնա հիմա հանդիպում ունենա Երևանի քաղաքապետի հետ եւ մտածեն օրենքը կիրառեն թե չէ։